Դավիթ Սանասարյանը շինծու է համարում իր այս շուրջ ստեղծված գործողությունները եւ ինքնապաստաբանն ասում է, որ նրա վրա գործ է կարվում, ասա ինչպես եք մեկնաբան նոր Հայաստանում հնարավոր է գործ կարվի ինչ-որ մեկի վրա։ Ինչ եք կարծում, հնարավոր է։ Դուք եք Հայաստանի Հանրապետության կյանքը լուսաբանում։ Դուք պատասխանեք այդ հարցին, հնարավորա թե հնարավոր չի, բայց ես ուզում եմ շեշտել, որ որևէ մեկի անմեղության կան խավարկածը պետք չի խախտել, եւ երկրորդը կապ չունի, ով ինչա, ես բազմիցս եմ ասել, ես ասել եմ նույնիսկ իմ ընտանիքի անդամները եւ բոլորը հավասարեն օրենքի առաջ, այդտեղ կարծում եմ պետք է արարչապետ ախպերական մտածելակերպով ովքեր են առաջնորդում Հայաստանում, ի՞նչ եք ուզում ասել դրանով։ Գիտեք, ի՞նչ եմ ուզում ասել դրանով, ուզում եմ ասել դրանով, որ իրավիճակների մեր վերաբերմունքը չպետք է լինի ըստ այն, թե մենք ում հետ ինչ հարաբերություն ունենք։ Իրավիճակներին մեր վերաբերմունքը պիտի լինի ըստ այն, թե ինչ հարաբերություն ունի դա իրականության հետ, ճշմարտության հետ եւ օրինականության հետ։ Կարո՞ղ է Դավիթ Սանասարյանից հետո այլ մարդիկ համարարչապետը, Գոնսալեսը Պրագայում է, Ռոդրիգեսը, այսպես ասած, Մոսկվայում քաղաքական ապաստանը, Հայաստանի անվտանգության, Խոսե Իգնասյոների մասին էլ չգիտեն։ Նորմալ է։ Զուգահեռ եք հարցեր տալիս, ախր չեմ լսում։ Նախաքննական մարմինը, դուք վաղուց հայտարել եք Արամ Հարությունյանի մասին, ինչպես եղավ, որ նա այդպես կորավ, պեսակա։ Որովհետեւ պատգամավորի կարգավիճակը օգտագործեց եւ դարձի շկորավ, քանի դեռ պատգամավորական անձեռնմխելիությունից նա զրկված չէր, որևէ մեկը նրա նկատմամբ որևէ լծակ չուներ։ Իսկ Միհրամ Պողոսյանի մասին էլ մենք վաղուց գիտենք։ Միհրամ Պողոսյանն էլ նույնպես պատգամավորական անձեռնմխելիությունից օգտվելով դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից։ Ինչ կա այդտեղ զարմանալի, եթե նրանց պատգամավորական անձեռնմխելիության պայմաններում ձերբակալ էին, հիմա դուք բոլորդ պիտի ասեիք, բա ուր մնաց օրենքը, բա ուր մնաց օրինականությունը, բա ուր մնաց օրենքի գերակայությունը, ճիշտ է։ Բայց ուր պիտի փախնեն, Հայաստան երկրագունդը փոքր է։ Պարոն վարչապետ, դուք անվտանգության խնդիր չեք տեսնում, տեսեք, Հայաստանի պաշտպանության նախին նախարարը դրսում է, ՀԿՊ-ը դրսում է, երկուսն էլ բարձրաստիճան սպաներ են եւ կարեւոր պաշտոններ են զբաղեցրել։ Դուք Հայաստանի անվտանգության ՀԿՊ-ը այն բանի հարաբերական է, դրսում է թե ներսում է։ Եթե Ռուսաստանը քաղաքական ապաստան տա, ի՞նչ կասեք։ Եթե հարցերին ես կցանկանայի։ Դուք անվտանգության խնդիր չեք տեսնում։ Ինչ առումով։ Հայաստանի պաշտպանության նախարարը, տեսեք, Հայաստանի պաշտպանության նախարարը, նախկին, ինչքան գիտեմ, նաև Ռուսաստանի քաղաքացի է։ Եվ մենք պետք է այս իրավիճակի հետ հաշվի նստենք։ Մենք այսօր իրավիճակ ունենք, երբ որ օտար երկրապետությունը մեր քաղաքացուն հանցագործության մեջ մեղադրում է, բայց մենք մեր օրենսդրության բերումով չենք կարող այդ քաղաքացուն արտա հանձնել, որովհետև դա մեր սահմանադրությամբ եւ մեր օրենսդրությանը հակասում է։ Եթե օրենսդրությունը թույլ տա, ես չեմ ուզում այդտեղ այլ ենթատեքստեր տեսնել, որովհետև ի վերջո ցանկացած պետություն իր քաղաքացուն կներեք, հիմա մենք, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց մենք գիտենք, բացահայտորեն հանցագործ մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որը օտար երկրապետության կողմից հետախուզվում է եւ ակնկալվում է, որ մենք հանձնենք, բայց այդ մարդու մենք չենք կարողանում հանձնենք միայն այն բանի բերումը, որ ինքը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Ինքը ակնհայտ հանցագործա, ինքն էլ ասում, որ ինքը հանցագործա, բոլորն են ասում, որ ինքը հանցագործա, ոչ մեկի համար գաղտնի չի, որ ինքը հանցագործա, բայց մենք հիմա այդ հարցը չենք կարողանում լուծել։ Հիմա ասենք ենթադրենք, օրինակ բանը Չեխիան մեզ մեղադրի, որ մենք իրանց անվտանգությանը սպառնալիք ենք ստեղծում։ Հիմա Ռուսաստանը ըստ ձեզ կարտահանձնի բանակցություններ կան, եւ եթե չարտահանձնի ապաստան, դա ինչպեսին կլինի գնահատականը։ Գիտեք, ես ասացի, եթեով հարցերին չեմ պատասխանում։ Ֆոնարչապետ, պետական վերահսկողական ծառայություն անմիջականորեն ձեր ենթակայության տակ գտնվող կառույցը, խնդրում եմ կպարզաբանեք այս 1 տարվա ընթացքում ինչպես է ստացվել, որ եւ միակ կառույցն է, որը կարող է ստուգումներ իրականացնել ազգային անվտանգության ծառայությունում, ինչպես է ստացվել, որ օրինակ այս 1 տարվա ընթացքում այնտեղ ստուգումներ ՊՎՑ-ն չի իրականացրել, չկար կասկած, այսպես նաեւ մտահոգություն, որ նախկինում կարող էր այնտեղ բավականին չարաշահումներ խախտել։ Գիտեք, ազգային անվտանգության ծառայությունն է ենթակայության ներքո գործում, եւ երբ որ ես տեսնեմ անհրաժեշտություն ստուգումների, այնտեղ կլինեն ստուգումներ։ Այսինքն ձեր հայաստանի այս տարվա ընթացքում բազմաթիվ այլ անհրաժեշտություններ եմ տեսել,
բայց այնպես չի, որ ես իմ տեսած բոլոր անհրաժեշտությունները միանգամից կարողանում եմ բան անել, ապահովել։ Պետք չի մոռանալ, որ պետական վերահսկողության ծառայությունը ստեղծության զրոյի ձևավորվող մարմին է, և սրանից բխող հետևանքները։ Ձեր հայեցողության պետք է լինի, այսինքն առաջին կամ որևէ այլ մարմին։ Գիտեք, ընդհանրապես պետական վերահսկողության ծառայությունը պետքա ինչքան տեղակ եմ օրենսդրությամբ, պետքա վարչապետի թույլտվությամբ եւ հանձնարարությամբ անցնում։ Ինչն է խնդիրը, այսինքն դուք առաջին օրինակ որևէ խնդիր չեք տեսնում կամ մյուս կառավարությունում է, բոլոր նախարարություններում, մարզպետարաններում, քաղաքապետարաններում տեսնում եմ։ Իսկ հնարավոր է առաջին Դավիթ Սանասյանի դեպքը կրկնվի եւ առաջին այլ պաշտոնյաների դեպքում էլ նմանատիպ ինչ-որ դեպքեր բացահայտի, չարաշահումներ, կոռուպցիոն ռիսկեր։ Եթե լինեն կոռուպցիոն ռիսկեր, պետքա բացահայտի վայրագործը ինչա։ Եվ ԱԱՑ-ն եւ հատուկ քնչական ծառայություն եւ քնչական կոմիտե եւ ոստիկանությունը առաջիկամ սպասում են նոր բացահայտումներ ես մասով։ Ես չեմ կարող ասել, ես բացահայտումները չեմ պլանավորում, դրանք տեղի են ունենում։ հրապարակել էր տեսագրություններով, հա, դուք ազգային ժողովի ամբիոնից, երբ որ պատգամավորեք, ազգային ժողովի ամբիոնից, այո, ազգային ժողովի ամբիոնից ես տարբեր բաների մասին եմ խոսել եւ մենք ամեն ինչին հերթով կանդրադառնանք։ Ես օրինակ ասել եմ վարկերի մասին եմ խոսել եւ խոսել եմ վարկերի մասին, ասել եմ, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում չկա կառավարություն, որը վստահություն է վայելում, ես բոլոր վարկային ծրագրերին դեմ եմ քվեարկել։ Ես հիմա համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա կառավարություն, որ ունի ժողովրդի վստահության քվեր, եւ ըստ անհրաժեշտության կարող է նաեւ վարկեր վերցնել։ Նույնը վերաբերվում է կարմիր գծերին, նույնը վերաբերվում է տեսախցիկներին։ Երբ որ ինձ ասել են նախընտրական խոստում որպես վարչապետի թեկնածու ես բարձրաձայնել եմ, ես խոսքը դրա մասին ա եղել։ Ես 91 թվականից շատ բաների մասին եմ խոսել եւ 20 տարվա խոսացածը մի տարում իրականություն դարձնելու համար ամեն ինչ արել եմ։ Ժամանակին ձեր վարկանիչին ասում եք այն 100 դրամներով, որ կանգնում են կարմիր գծերի փոխարեն, այդ մարդկանց օրվա հացից եք զրկում։ Հիմա չի ստացվում, որ նույնը։ Այո, գիտեք, չէ, գիտեք, որովհետև այդ 100 դրամները գնում էր կոնկրետ մարդկանց գրպանը։ Եվ հիմա այդ 100 դրամների ընկերությունը բազմամիլիարդանոց, միլիոնանոց վարկը թողել է Երևանի քաղաքապետարանի վրա եւ ինքը գնացել է զբաղված է ուրիշ գործերով։ Մենք էս ամեն ինչ պետք է հաշվի առնենք։ Ինչո՞ւմն է, մի հատ մի ռոպե կներեք, էլ ինչո՞ւմն է ձեր պրետենզիան, կարող եք ասել։ Որ մտափոխվել եք։ Ինչո՞ւմ եմ մտափոխվել։ Դե որովհետև երբ որ ժամանակին այդ նույն իշխանությունը նույն սխալները անում էր, դուք քննադատում եք։ Ես ինչ մի ռոպե, ես որ սխալն, ինչ սխալն է։ Դե կարմիր գծերը, չա։ Կարմիր գծերը, ուրեմն կներեք։ Հարկ Երևանի քաղաքապետ կա այսօր, որը կարող է բյուջեն էֆեկտիվ օգտագործել։ Եվ այդ բոլոր հարցերը պետք է հերթով քննարկվեն։ Էնպես չի, որ մենք միանգամից մի գործողությամբ ամեն ինչ պետք է փոխենք։ Մենք շատ հանդարտ ժամանակի մեջ ինչ որ ասել ենք, մեր ասածների վերաբերյալ քննադատություններն ենք լսում, մեր ասածների վերաբերյալ հակափաստարկներն ենք լսում։ Այն դեպքերում, երբ որ մենք ինչ որ գործողություն անում ենք հետևական, ասում են՝ դուք քննադատություն չեք լսում, դուք երկրորդ կարծիք չեք լսում, դուք ուրիշ ոչ մեկին չեք լսում։ Այն դեպքում, երբ որ մենք փորձում ենք փաստարկները լսել, ավելի խորանալ խնդիրների մեջ, հասկանալ ճիշտ տարբերակները, որոնք են, ասում են՝ դուք ձեր ասածից հետ եք կանգնում։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Այն դեպքում, երբ որ հիմա մենք սուպեր վարչապետական համակարգ ենք ուզում, այսինքն ձեր հետո ասում են սուպեր վարչապետական համակարգի համակարգին դեմ ենք։ Հիմա վերցնենք, թե 91 թվից ես ինչ հոդվածներ եմ գրել, կապ չունի։ Ամեն ինչը բան անենք, իմ գրած հոդվածները դարձնենք օրենքի ուշտանք, ասենք որ էստեղ sense գրված է, ուրեմն դա պետք է լինի իրականություն։ Այդ դեպքում կասեք, որ սուպեր վարչապետական համակարգ ունենք, թե չենք ասի։ Պարզապես ժողովուրդը ավելին է ակնկալում այդ 1 տարվա ընթացքում, ինչ դվել եք։ Ճիշտ է, որ ժողովուրդը ավելին է ակնկալում։ Եվ շատ լավ է, որ ժողովուրդը ավելին է ակնկալում, եւ մենք ժողովրդի համար ստեղծում ենք։ Ուրեմն տեսեք, Հայաստանում 50,000 աշխատատեղ մի տարվա ընթացքում ստվերից դուրս է բերվել կամ ստեղծվել է։ Հայաստանում այսօր մենք այսօր վստահ ենք, որ 40 միլիարդ դրամով առնվազն պետական բյուջեի եկամտային մասը գերակատարելու ենք։ Մենք ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու ենք։ Զինվորների աշխատավարձը հուլիսի 1-ից բարձանում է։ Սահմանապահ զորքերի
ԱԱՀԻ ոստիկանության աշխատավարձերը արդեն բարձացել են։ 205,000 մարդու աշխատավարձը հուլիսի 1-ից բարձացել է։ Բուժաշխատողների աշխատավարձը 30%-ով բարձացել է։ 85,000 մարդու նպաստը եւ թոշակը բարձանում է այնքան, որ ինքը ցածր չլինի նվազագույն սպառողական զամբյուղից։ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել ժողովրդավարության չափանիշներին աներբայորեն համապատասխանող ընտրություններ։ Հայաստանի Հանրապետությունում մուտքի շուկայի որևէ արգելք չկա։ Ավելին եք ակնկալում, ճիշտ եք անում, որ ավելին եք ակնկալում եւ ավելին կլինի։ Ըստ ձեզ ձեր վարկանիշը ընկել է թե բարձրացել այս 1 տարվա ընթացքում։ Գիտեք, ես այդ հարցին անդրադարձել եմ, ես չեմ ուզում մտնել այդ բանի մեջ, բանավեճի մեջ, բայց ով որ ուզում է, որ այդ հարցի պատասխանը ստանա, ես ժամանակ առ ժամանակ Երևանի փողոցներով քայլում եմ, կարող են գալ հետևել տեսնել։ Վարկանիշը որպես քաղաքացի։ Պարոն վարչապետ, նախորդ շաբաթը Երևան պետական համալսարանի տնտեսագետների հետ հանդիպման ժամանակ հայտարարեցիք, որ 22 տարեկանում պետք է, հա, այսպես երիտասարդները լեզուներ իմանան, առնվազն 3 տարվա աշխատանքային ստաժ ունեն եւ այլն, իսկ այն համապատասխանեն այն ստանդարտներին, որոնք հարկավոր է։ Պետք չէ, ես չեմ հրամայում կամ կարգադրում։ Ես ասում եմ, որ այդպիսի հնարավորություն կա։ Այդպիսի հնարավորություն կա։ Դեր հիմա չունեն այդքան այդ փորձը։ Կառավարության անդամները պատգամավորներ ձեր խմբակցության։ Ոնը Գարիկ Սարգսյանից գոհ է։ Էդվարդ Աղաջանյանից գոհ է։ Ինչ ինչի պետք է Էդվարդ Աղաջանյանից դժգոհ լինեմ, կարող եք բացատրել։ Չի աշխատանքային ստաժի մասով ոնց։ Չեմ, բայց մի ոպե։ Ինչ դիջեյ լինելը ամոթա։ Չի հարցնում եմ աշխատանքային ստաժի։ Մոնակոյի համասարանն է ավարտել Էդվարդ Աղաջանյանը։ Գարիկ Սարգսյանը ժողովրդավարական ճանապարհով ընտրված գյուղապետ է եղել, հանրապետությունում տասնյակ տարիով այդպիսի բան տեղի չի ունեցել։ Ինչն է խնդիրը, որ ասենք ասեն Հակոբ Արշակյանը ասեց փետրվարի 30։ Վայ Հակոբ, դրան շատ դա վրիպակ անդամն է եղել։ Բայց ինչը վրիպակ չի։ Ինչը վրիպակ չի։ Ինչ եկեք, ես պատրաստ եմ առարկայական քննարկել ամեն ինչ, որ ասում եք գոհ եք կամ դժգոհ եք, ինչ են արել այդ մարդիկ։ Եթե բան են արել, գոհի դժգոհի խնդիրը չի, կտանենք, կդատենք եւ պատասխան։ Բայց ինչի մասին ասում եք։ Պրոֆեսիոնալ մակարդակով չեն դիրապետում։ Այն խնդիրները որպես մարսպետ, այն խնդիրները, որոնք որպես մարսպետ ազատ արդար ընտրություններում Գարիկ Սարգսյանը ստացել է 20,000-ից ավելի ձայն։ Ազատ արդար ընտրություններում։ Այսինքն մարսպետի աշխատանքով է գնահատում։ Ես եմ գնահատ, մարսպետի աշխատանքը գնահատում է առաջին հերթին մարզի ժողովուրդը։ Պարոն վարչապետ, շատերը ձերով։ Բայց ինչի՞ ուրիշի չի ստացել 22,000 ձայնը, երբ Կորեայի ազդեցությամբ։ Քայլ անբանտակ չեն ներկայացել, պարոն վարչապետ։ Ոնց իմ քայլը 7-8, չգիտեմ, 10 տեխնատու է ունեցել այնտեղ, չէ՞։ Հոմիթե գնացու չի։ Տարբեր շրջաններում շատ չափով։ Պարոն վարչապետ, Սամվել Բաբայանը հայտարարել է, որ մարտի 1-ի գործը ցիրկ է։ Ինձ հետաքրքրում է, առհասար դու կենտրոնացած եք ավելի շատ մարտի 1-ի գործի վրա, բայց հոկտեմբերի 27-ի մասով ինչ է հնարավոր անել։ Ես ոչ մի գործի վրա կենտրոնացած չեմ, գործերի վրա կենտրոնացած են։ Դե թող լինի համապատասխան մարմինները։ Եվ իմ խնդիրն է, որ ես ասեմ, որ իրենք ավելի պետք է կենտրոնացած լինեն այդ թվում մարտի 1-ի գործի վրա։ Հոկտեմբերի 27-ի եթե քծը պետք է գաղտնա լսման հարցը։ Դե դուք տեսակ ինքներդ։